Պարոն վարչապետ, 3 երեկոյան ժամը 19:20 կողմերը արտակարգ իրավիճակի նախարարությունում ահազանգ է ստացվել, որ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի տեղի ունեցել քարաթափում ինչ-որ խոչընդոտել է երթևեկությանը։ Դեպքի վայր ժամանած ծառայությունների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ միջպետական M6 ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածը 30-րդ կիլոմետրի մասում մոտ 10 մետր երկարությամբ ծածկվել է ջրաբերուկներով, խոչընդոտելով երթևեկությունը։ Ըստ էության պատճառը հանդիսացել են եղանակային պայմանները, հորդառատ անձրևները։ Ալավերդու ճանշինի, Վանաձորի ճանշինի համապատասխան տեխնիկան միավորների և այլ ծառայությունների աշխատանքի արդյունքում մոտավորապես ժամը 12:00-ի կողմերը երթևեկությունը մի կողմով բացվել է և 1 ժամ անց ամբողջությամբ է բացվել 2 կողմով, այսինքն գիշերը ժամը 1-ի կողմերը ճանապարհը ըստ էության արդեն երթևեկել էր։ Առավոտյան կողմը նույն հատվածում ըստ էության ձեպի ձորագյուղ կուրթան ճանապարհը, որը այդ գոտիում է գտնվում, այդ ճանապարհի վրա էլ է տեղ ունեցել քարաթափումներ, հիմա այնտեղ աշխատանքներ իրականացվում են, այնտեղ ավելի քիչ ծավալով է, ըստ էության առաջիկայում ճանապարհը երթևեկելի կլինի, և մենք ունեցել ենք նաև գիշերը 1 այլ քարաթափում, ժամը 4:30-ի կողմերը ահազանգ է ստացվել Գորիս Կապան միջպետական M2 ճանապարհի հատվածում, որտեղ նույնպես քարաթափություն է դիտվել, ճանապարհ երթևեկությունը դժվարանցելի էր դարձել, ձեռնարկված միջոցառումների արդյունքում ճանապարհը արդեն շահագործում է նորմալ ռեժիմով։ Բայց մարսպետ է, առավոտը որ զրուցեցինք, զորագյուղը ոնց որ չի բացվել էր, դեր աշխատանքներ են անում, հետևեք, որ նաև համապատասխան նախարարությունները հետևեն, օգնեն, որպես ճանապարհները բացվեն, և